We have a new star. Մենք նոր աստղ ունենք, աստղ է ծնվել, Իլոնը։ Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունից 7 ամիս անց մոլորակի ամենահարուստ մարդու աստղը մարում է։ Համենայն դեպս այդպիսի նպատակ է դրել Ամերիկայի ղեկավարը։ Դոնալդ Թրամփի շնորհիվ նահանգների քաղաքական Օլիմպոսի գագաթին հայտնված Իլոն Մասկին անդունդն է գլորում հենց Սպիտակ տան ղեկավարը։ Արդյունավետության գերատեսչության ղեկավար Իլոն Մասկը պարզվում է ամենաանարդյունավետն է։ Սա այն դեպքում, երբ դեռ մեկ շաբաթ էլ չի անցել այն օրից, երբ Թրամփը Մասկին Սպիտակ տնից ճանապարհեց ոսկե բանալիով։ Մասկն էլ խոստացավ հաճախ այցելել նախագահի նստավայր որպես նրա ընկեր եւ խորհրդատու։ Հիմա ամենամտերիմ ընկերների միջև սև կատու է անցել։ Թրամփի որակմամբ հիանալի հայրենասեր տղան սուպեր հանճարը լրիվ խելագարվել է։ Ընկերությունը ոչ միայն ավարտվել է, այլև իրական պատերազմ է սկսվել երբեմնի բարեկամների միջև։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ շատ զարմացած ու հիասթափված է, որ նախկին դաշնակիցը խիստ քննադատել է իր առանցքային բյուջետային օրինագիծը։ I'm very disappointed in Elon. I've helped Elon a lot. Ես շատ հիասթափված եմ Իլոնից, նրան շատ եմ օգնել։ Իլոն Մասկն ու մի շարք հանրապետականներ խիստ քննադատել են Թրամփի ներքին քաղաքականության առաջին նախաձեռնություններից մեկը հարկերի այսպես կոչված մեծ ու հիանալի օրինագիծը, այն անվանելով զզվելի նողկանք։ Միացյալ Նահանգների նախագահը հստակ գիտի Իլոն Մասկի թշնամանքի պատճառը։ Հիանալի օրինագծով կասեցվել էր էլեկտրական ավտոմեքենաների, այդ պարագայում նաև Տեսլայի սուբսիդավորումը։ Մասկը բնականաբար դեմ էր օրենքի ընդունմանը, քանի որ տուժում էր իր ընկերությունը։ Elon knew the inner workings of this bill. Իլոնն այս օրինագծի կուլիսային աշխատանքներին ավելի շատ էր տեղյակ, քան այս սենյակում նստած որևէ մեկը։ Նա գիտեր ամեն ինչ, խնդիր չկար։ Խնդիրն առաջացավ այն ժամանակ, երբ հասկացավ, որ մենք պատրաստվում ենք կրճատել էլեկտրական ավտոմեքենաների մանդատը։ Մասկն անմիջապես պատասխանել է Թրամփին, նշելով, որ դա սուտ է եւ օրինագիծն իրեն երբեք ցույց չեն տվել։ Թրամփի նախընտրական քարոզարշավի վրա ավելի քան $250 միլիոն ծախսած մոլորակի ամենահարուստ մարդը տարակուսել է նախագահի երախտամոռության համար, հայտարարելով, որ առանց իրեն չէր կարող հաղթել ընտրություններում։ Նախագահի պնդմամբ Մասկի մոտ Թրամփի մոլուցքի համախտանիշ է։ He's not the first. Նա առաջինը չէ, մարդիկ հեռանում են իմ վարչակազմից։ Նրանք արտանում են առավոտյան շքեղությունն ու հմայքն անցնում է, պարզվում է ամբողջ աշխարհն ուրիշ է, եւ նրանք թշնամու են վերածվում։ Թրամփն ասել է, որ բյուջեում միլիարդավոր դոլարներ խնայելու ամենահեշտ ձևը Իլոնի հետ պետական սուբսիդավորումներն ու պայմանագրերը դադարեցնելն է եւ զարմանք է հայտնել, թե ինչու Բայդենը դա չի արել։ Երկրագնդի ամենահարուստ մարդն իրական ռումբն ավելի ուշ է պայթեցրել, մտնելով անձնական դաշտ եւ Միացյալ Նահանգների նախագահին մեղադրելով մանկապղծության համար։ Իրական մեծ ռում դետելու ժամանակն է։ Դոնալդ Թրամփը ներգրավված է Էփսթինի գործերի մեջ։ Դա է իրական պատճառը, որ դրանք չեն հրապարակվել։ Լավ օր քեզ, Դոնալդ Ջոն Թրամփ։ Տարիներ առաջ մարմնավաճառության, անչափահասների թրաֆիքինգի ու բռնության համար մեղադրվող ամերիկացի ֆինանսիստ Ջեֆրի Էփսթինի գործը աղմկահարույց սկանդալ էր առաջացրել այն պատճառով, որ կապված է եղել քաղաքական գործիչների եւ հայտնի մարդկանց հետ։ 2019 թվականին ֆինանսիստին մահացած էին գտել իր բանտախցում։ Թրամփ-Մասկ կատաղի առճակատումը հանգեցրել է ֆինանսական լուրջ հետևանքների։ Օնլայն պատերազմի ֆոնին երկու մեծահարուստների ընկերությունների բաժնետոմսերի գների կտրուկ անկում է եղել։ Ըստ Axios-ի Մասկի հետ վեճը Թրամփին կարող էր արժանալ ավելի քան $1 միլիարդ։ Թեպետ Մասկը մեկ օրում կորցրել է $34 միլիարդ, այնուամենայնիվ $335 միլիարդ կարողությամբ շարունակում է կրել մոլորակի ամենահարուստ մարդու տիտղոսը։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։